յուրաքանչյուր խնդիր ունի իր լուծումը, եթե մենք մեր բնավորության համաձայն այն չենք անտեսում։ Մի շարք խնդիրներից ազատվելու տարբերակներից մեկն էլ PRP թերապիան է։ Ողջույն։ Օրվա դեղատոմսն առաջիկա րոպեներին քննարկելու է հենց PRP թերապիան եւ փորձելու է հասկանալ, թե այն ինչպես է մեզ օգնում եւ որ դեպքում կարելի է օգտվել այս ծառայությունից։ Իմ զրուցակիցն է Իմ աբժշկական կենտրոնի կինեզոթերապևտ Արամ Պետրոսյանը։ Բարև ձեզ։ Բարև։ Նախ կխնդրեմ մի փոքր ավելի պարզ ասեք, թե ինչ է PRP թերապիան։ PRP թերապիան դա անձի սեփական արյան պլազմայի ներարկումների միջոցով բուժման մեթոդն է։ Պացիենտի երակից այսպիսի սրվակներում վերցում ենք արյուն, ցենտրիֆուգման միջոցով առանձնացնում ենք պլազման, այս դեղնամուն զանգվածը արդեն առանձնացված պլազման է։ Պլազմայի մեջ գտնում են մեր տրոմբոցիտները, որոնք որ ապահովում են մեր օրգանիզմում ռեգեներացիան, այսինքն վերականգնող ֆունկցիան են ապահովում։ Այս պրոցեդուրայի միջոցով, այսպես ասած, օրգանիզմ տրանսպորտի դերն են կատարում, այսինքն երակից վերցնում ենք արյուն, առանձնացնում նրանց պլազմա, որի մեջ տրոմբոցիտներն են, եւ տեղափոխում արդեն ախտահարված հատվածը, որտեղ եւ կփորձում ենք ապահովենք տվյալ սեգմենտի ախտահարված զոնայի վերականգնումը։ Կասեք նաեւ, թե ողնաշարի ինչ հիվանդությունների դեպքում կարող ենք դիմել այս թերապիայի օգնությանը։ Առասարակ պլազմայի ներարկումները կատարվում են հնաշարժողական համակարգի խնդիրների դեպքում, մկանային տրավմաների դեպքում, մկանային լարվածությունների դեպքում, ինչպես նաև ողնաշարային ախտահարումների դեպքում, հատկապես դեգեներատիվ դիստրոֆիկ ախտահարումների դեպքում, այսպես օսթեոխոնդրոզով հիվանդների կատարում ենք պլազմա, աճառային սկավառակի ճողվածների դեպքում նույնպես կատարում ենք պլազմա, իսկ այդ գրիժանների ժամանակ պլազման բավականին լավ էֆեկտ է տալիս։ Եվ իհարկե պլազմայի ներարկումները կատարում ենք նաև ողնաշարի հետ վիրահատական ռեհաբիլիտացիա, իսկ այդ վերականգնող փուլի ժամանակ ենք պլազմայի ներարկումը կատարում, որպեսզի ավելի արագացնենք հյուսվածների վերականգնումը։ Ներարկում ենք նաև տրավմաների ժամանակ, հատկապես ողնաշարային տրավմաներից ավելի արտահայտված է այժմ կոմպրեսիոն կոտրվածները, որոնք ավելի շատ լինում են օսթեոպարոզի հետևանքով, նման դեպքերում նույնպես բավականին լավ արդյունավետություն ենք տեսնում։ Նշեմ, որ PRP թերապիան դա ցավազրկող բուժման մեթոդ չէ, այլ PRP թերապիայի ներարկումները նպաստում են, որպեսզի վերականգնվեն ախտահարված հյուսվածները, մկանները, կապանները, նաև բազմից տեսնենք ճովասների չափսերի փոքրացում տվյալ մեթոդի կիրառման դեպքում։ Ինչպես նաև մեթոդի կիրառումը կարող ենք ասել, որ անվնաս բուժման մեթոդ է, այսինքն ոչ մի կոմնակի ազդեցություններ չունի, իհարկե ունի որոշակի հակացուցումներ, հակացուցված է սուր ինֆեկցիոն հիվանդությունների, արունահոսությունների ժամանակ եւ ուռուցքի ունեցող հիվանդներին հակացուցված է տվյալ պրոցեդուրան։ Եվ նշենք նաև, որ տարիքային որոշումի սահմանափակում չկա պրոցեդուրան կատարելու համար։ Պրոցեդուրան ստանալուց 1 օր առաջ ցանկալի չի յուղոտ ճարպոտ սնունդ օգտագործել, ցանկալի է օգտագործել բանջարեղեն, միրգ եւ շատ հեղուկ օգտագործել, իսկ պրոցեդուրայի ստանալու օրը ցանկալի է, որ թույլ սնված գան պրոցեդուրան ստանալ։ Այսօր ուզում եմ մեր հեռուստադիտողներին ասել արջի յուղի օգտակարության մասին։ Արջի յուղը նախապես վերցնում ենք սրվակի մեջ և ընկողում գոլ կամ տաք ջրի մեջ, որպեսզի հալի, և հալելուց հետո մենք արդեն նրան հալեցրել ենք, ցանկալի է քսել ախտահարված հոդերի, նաև օգտակար արտրիտների և արտրոզների ժամանակ, ինչպես նաև ողնաշարային հիվանդությունների ժամանակ բավականին արդյունավետ է, մկանային լարվածությունների դեպքում արդյունավետ է։ Քսում ենք ինչպես մանր, այնպես էլ մեր խոշոր հոդերի, մկանների շրջանում։ Ես սպասում եմ գոնե մի 15 րոպե, որպեսզի յուղը որոշ չափով ներծծվի։ Այս պրոցեդուրան կարելի է կատարել օրեկան մի քանի անգամ, նաև ցանկալի է կատարել քնելու ծառեր, որպեսզի առավոտյան ավելի առողջ արթնանանք։ Մի փոքր պարզաբանենք, թե ինչ օգուտ կարող է տալ արջի յուղը մեր օրգանիզմին։ Արջի յուղը առհասարակ օգտագործում ենք թե բուժիչ նպատակով, եւ թե պրոֆիլակտիկ նպատակով։ Արջի յուղը նպաստում է հոդացավերի, մկանացավերի արագ հեռացմանը եւ նաեւ աճառային հյուսվածքի ամրապնդմանը։ Կխնդրեմ նաեւ ներկայացնեք Իմ աբժշկական կենտրոնում գործող ակցիաները։ Իմ աբժշկական կենտրոնում բոլոր նեղ մասնագետների մոտ կոնսուլտացիաները կկատարվեն անվճար, անվճար կկատարվի նաեւ վահանաձև գեղձի սոնոգրաֆիան նախապես զանգարել եւ գրանցվելու դեպքում։ Նաեւ Իմ աբժշկական կենտրոնում գործում է
տնային կանչ ծառայությունը, որի ավելի մանրամասն ծանոթանալու համար կարող եք զանգարել 50 80 50 հեռախոսահամարով։ Շնորհակալություն հետաքրքիր տեղեկատվության համար։ Դե ինչ ցավի է ընտելանալու փոխարեն, պետք է պարզապես ժամանակին դիմել մասնագետին։ Իսկ այդ հարցում ձեր կողքին իհարկե օրվա դեղատոմս Edge-ն է կարևոր խորհուրդներով։ Առողջ եղեք։Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադերան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։